Հարգելի հայրենակիցներ, Արցախում շրջափակման մեջ գտնվող հերոս քույրեր, եղբայրներ, զավակներ, իսփյուրս աշխարհի հայրենիքի նվիրյալներ, համախոհներ, դժվար և ծանր օրեր ենք ապրում բոլորս։ Խորհրդային միության փլուզումից հետո տասնամյակներ շարունակ գտնվելով շրջափակման և պատերազմների մեջ, Հայաստանն ու Արցախը դիմակայել են հերոսաբար ցեղասպան ոսոխին, կորուստների, ցավի և տառապանքի միջից ժպտացել ենք, շարունակել ենք ապրել, պայքարել, արարել։ Լինելության այդ պայքարում իրենց կարևոր և արժանապատիվ տեղն ունեն հայ կանայք և հայ մայրերը։ Թերևս ճիշտ էր մեծ զորավարը, երբ ասում էր, որ մայրերի ափերի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը։ Այսօր նոր փորձության և արհավիրքի մեջ է հայտնվել Արցախն ու Հայաստանը։ Իսկ ո՞րն է այս վտանգավոր, նենք ու դավադիր իրավիճակից դուրս գալու ճշմարիտ ուղին ու ճանապարհը։ Դա մեր ազգային արժանապատվության, հավատքի, քրիստոնեական արժեքների շուրջ համազգային համախմբումն է ու միասնությունը։ Հայ ժողովուրդը քրիստոնեությունը իբրև պետական կրոն հռչակելուց հետո դժվարին ու արյունոտ ճանապարհ է անցել, որին տեղյակ է մոլորակի ողջ քաղաքակիրթ հանրությունը։ Այդ ճանապարհին մենք պահել ենք մեր ազգային ինքնությունը մեր սրբազան հավատքի միջոցով։ Իսկ մեր ինքնության համար մղվող բոլոր պատերազմների ընթացքում հայ հոգևորականը զենքը ձեռքին կանգնած է եղել իր զորավարների, զինվորների ու ժողովրդի կողքին։ Քրիստոնեությունը կարևորում է կնոջ դերը։ Մեր քրիստոնյաներիս ամենամեծ սրբերից մեկը Մարիամ Աստվածածինն է, ու միջոցով Աստվածորդին լույս աշխարհ եկավ, ու միջոցով սկսվեց փրկության ծրագիրը։ Իսկ Քրիստոսը երկու կարևոր իրադարձության, և ծննդյան, և հարության ժամանակ հենց կանանց հայտնվեց։ Օգոստոսի 13-ին հայ առաքելական եկեղեցին տոնում է Սուրբ Մարիամ Աստվածածնի վերափոխման տոնը, իսկ պատարակից հետո կատարվում է խաղողոր ներքի արարողություն։ Սուրբ Մարիամ Աստվածածնի տոնին ընդառաջ եկեք ուխտ գնանք սաղմոսավանք, և թող մեզ միանան բարի և խաղաղասեր հայ կանայք, մայրեր, աղջիկներ, նաև տղամարդիկ, հոգևոր հայրեր, եթե ցանկություն ունեն։ Սաղմոսավանքում եկեք աղոտք բարձրացնենք առ Աստված։ Իսկ ի՞նչ է աղոտքը։ Դա Աստծո կամ այլ գերմնական ուժի հետ հաղորդակցվելու գլխավոր միջոցն է։ Դա օրհնություն, գոհություն և փառաբանություն է։ Խոսքն ընդ Աստված դա մարդու կապն է բարձրյալի հետ։ Աղոտքի սրբությունները երեքն են՝ սրտի, լեզվի և ձեռքերի, քանզի աղոտքը դրանց միջոցով է կատարվում։ Եթե ձեռքերդ բարձրացնում ես վեր, մաքուր ես պահում ագահությունից, զրկանք պատճառելուց, արյունից։ Լեզվի սրբությունն այն է, որ պետք է Աստծուն աղոթել զերծ մնալով հայհոյանքից, բարկությունից, աղաղակից, իսկ սրտի սրբությունը իր ընկերների և Աստծո հանդեպ է։ Աղոթքը պետք է լինի սրտաբուխ, սիրտը մաքրելով բոլոր մեղքերից և չար խորհուրդներից, քանզի իսկ քրիստոնեական մարդասանության սիրտը մարդու ներաշխարհի հոգևոր կենտրոնն է և Սուրբ Հոգու շնոր ընդունարանը, խորհուրդների շտեմարանը, Սուրբ Հոգու տաճարը։ Կան անհատական, հրապարակային կամ հասարակական աղոթքներ։ Անհատի աղոթքը հաճախ իրականացվում է ներքին խոսքի միջոցով, առանց բարեր արտասանելու, իսկ հրապարակային կամ հասարակական աղոթքը նման է հասարակական պարտքի վճարմանը, երբ ամենքս կարգված ժամին գնալով եկեղեցի միասին աղոթում ենք։ Օգոստոսի 11-ին, ժամը 11-ին, սաղմահոսավանքում մենք աղոթք ենք բարձրացնելու Արցախում շրջափակված մեր քույրերի, եղբայրների, զավակների ազատության և անկախության համար, մեր զավակների, հայ զինվորի, առողջության, քաջության անփորձանք լինելու համար, մեր ընտանիքներում, սիրո և խաղաղության համար, բոլորիս մեղքերի թողության համար։ Սուրբ Մարիամ Աստվածածնի փառաբանությամբ խնդրենք, որ ուժ ու զորություն տա հայրենիքի պաշտպանության համար զավակ զոհաբերած հայ մայրերի։ Ես
խնդրում եմ մեր հոգևոր հայրերին, մեզ խորհրդով, իրենց արժանապատիվ ներկայությամբ պատվելու։ Նրանք, ովքեր կմիանան մեր ուխտին, ուրախ կլինենք, որ միասնական աղոտ քաղենք, իսկ ովքեր այս կամ այն պատճառով չեն կարող միանալ, թող Սուրբ Մարիամի անունով որևէ եկեղեցում կամ իրենց տներում մոմ վառեն և աղոթեն մեր հետ միասին, ու թող տիրամոր տեսիլքը հրաշքով երևա բոլորիս, իսկ օրվա աստվածային խորհուրդը լինի, դու մի վախեցիր, քանզի ես քեզ հետ եմ, մի խապվիր, քանզի ես եմ քո աստվածը, ես պիտի զորացնեմ քեզ, օգնեմ քեզ ու պահպանեմ քեզ իմ արդար աչով, ամեն։